Բարև ձեզ։ Կենտրոնի Եթերում փետրվարի 1-ի անցու դասն է։ Ես Արթուր Հակոբյանն եմ։ Առաջիկա ռոպեների ընթացքում կցանոթանանք օրվա ամենակարևոր ու քննարկված թեմաներին։ Միասին կթերթենք մամուլի աշխարհ հարաբերակումները։ Եվ այսպես ասենք օրվա գլխավոր թեմայից Եվրոպայի խորհրդի խորհրդանական behajajov-ի մոնիտորինգի հանձնաժողովի համազեկուցողները հայտարարություն են տարածել Հայաստանում ստեղծված իրավիճակի վերաբերյալ համազեկուցողները անանգստություն են հայտնել երկու պետական ինստիտուտների՝ Համանահդրական դատարանի եւ Վարչապետի աշխատակազմի միջև արկալարվածության վերաբերյալ եւ նշել որ քաղաքական գործիչները պետք է ձեռնպահ մնան գործողություններից եւ հայտարարություններից որոնք կարող են ընկալվել որպես ճնշում դատական համակարգի վրա ակնհայտ է որ կալ հարվածություն վարչապետի գրասենյակի եւ համանահդրական դատարանի միջև դրագրողների հետ ճępազրույցում ասել է արդարադատության նախարարը իմ կարծիքով հարվածությունը առաջանման նրանից որ այսպես ասեմ քաղաքական գործի բնորոշ հարթայեցներ ու ձևակերպումներ են հաջող կատարվում Հայաստանական դատանից խրամատի զինվոր, այդ ինչ խրամատ է, այդ խրամատի զինվորը ումից ու ինչ արժեքա պաշտպանում, ազգային արժեքների պաշտպանություն, այդ ազգային արժեքները ումից է պաշտպանում Ոնց է պաշտպանում։ Հատկանշական է, որ համազգացողների հայտարարությունը ներկա ու նախկին իշխանության ներկայացուցիչները տարբեր գնահատականներ են հնչեցնում։ Բարեփոխումներ անراجեշտ են։ Ես ինքս էլ համամիտ եմ՝ ուղղակի կարծես բարեփոխում բարի ընկալման խնդիր կա։ Facebook-ի իրաջում գրել է արտարադատության նախկին նախարար Արփինե Հովանեսյանը ներկայացնելով հայտարարության տեքստը։ Տեսնես ում նկատի ունեն։ Տեսնես ով է ամեն օր այնպիսի հայտարարություններ անում, որոնք անցկալվում են որպես ճնշում դատական համակարգի վրա։ Տեսնես ինչ ու են կրկին նույնը ասում։ Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեաժողովի հայաստանյան պատվիրակության ղեկավար Ռուբեն Ռուբինյանը որոշել է փոխել ու սեփական ապատկերացումներին համապատասխան ներկայացնել ԵԽԽՎ մոնիտորինգի հանձնաժողովի համազեկուցողների տարածած հայտարարությունը Հայաստանում ստեղծված իրավիճակի վերաբերյալ գրել է հ հրաարակը եւ մանրամասնել թե ինչու Բաննային է որ ԵԽԽՎ-ը համազեկուցողներն իրենց խիստ գնահատականն են արտահայտել Հայաստանում ղործող իշխանության ճյուղերից երկուսի ղործадիր եւ դատական իշխանության աստնաբարապես վարչ համանդրական դատարանի միջև արկա լարվացության վերաբերյալ նրանք մի քանի կետով անդրադարձել են գործադիր իրականացրած հայլերին ամդեմ համանդրական դատարանի տեքստը անգլերեն թարգմանել եւ իր աջում դրել է ղխվ հայաստանյան պատվիրակության նախին ղեկավար արթարադատության նախկին նախարար արփինե հովանիսյանը ու հանկարծ տեսնում ենք որ ղխվ մեր պատվիրակության գործող ղեկավար ռոբեն ռոբինյանը նույն հայտարարությունն իրաջում տեղադրել է լրիվ այլ կոնտեքստում թարգմանած որտեղ բուն հայտարարության իմաստը 180 աստիճանով շորտված է ներկայացրել Իդեբ Ռուբինյանի Facebook-յան գրառման ներքո մեկնաբանություններ են գրել տարբեր անձինք այդ թվում Ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարին Նախկին տեղակալ Արսեն Բաբայանը։ Նրանք տեղադրել են իրական տեքստի հղումները, նշելով, որ Ռուբինյանը սխալ է հասկացել համազեկուցողների հայտարարությունը եւ այն սխալ է մատուցում հանրությանը։ Ամիսներով ձեզ զուշացրել եմ չէեք լսել ՈւԵԽԽՎ-ից այս ցաներ հարվածնեք ստացել։ Ժամանակն է վերջապես խելքներդ գլուխներդ հավաքելու գրել է Արսեն Բաբայանը։ Համազեկուցողներն անդրադար տանի դատավորների վախ կենսաթոշակի ուղարկելու մասին օրենքին ընդգծելով վաղաշնակետ կենսաթոշակները պետք է լինեն խիստ կամավոր եւ այս սկզբունքը պետք է պահպանվի։ Դա պետք, պես, ենք, նասնեի, պետք է լինի բացառապես կամավորության սկզբունքը վախ կենսաթոշակի ղիրառումը։ Երկրորդ հանգամանքը, որը ես կառանձնացնեի, որ Հայաստանում սկսված բարեփոխումները չպետք է վտանգվեն այս ճկնաժամի artigo-ով։ Հառնակում են փողարկումը Արածնուն մեծացնում է բարենպաստ տնտեսական տարվա վերաբերյալ մեր Պարոն Վարչապետի աշտոնը զբաղեցնող անձ՝ Ձյան առատության եւ հնարավոր բերքածության մասին խոսելու փոխարեն նախ եւ առաջ ասա թե այդ ի՞նչ է կանացում Ադրբեջանի հետ։ Ինչ փողզիչումների մասին է խոսքը։ Ի վերջո որն է կոմմոտեցումն ու կետը Արցախյան հարցում։ Թե չէ Ձուն է գալիս փաթիլ-փաթիլ հետգրություն հարցերից պատասխանելուց հետո չմոռանաս ընդդերցել ԵԽԽՎ համազեկուցողների հայտարարությունը։ Բայց ոչ, քո падգամարներից մեկի թարգմանությամբ առողոցան ենք նայում օրվա մյուս թեմաներին հանրապետական ծննդատան տնօրեն երեխաների ապորինի վորթեգรรม կործով մեծադրյալ ռազմիկ աբրահամյանը կմնա ազատության մեջ վերակնիշ քրյական դատարանը դատավոր 안դրանիկ մնացականյանի գլխավորությամբ մերժել է դատախազության միջնորդությունը հիշեցնենք արաչինացյանի դատարանը աբրահամյանին ազատ էր արձակել կարանկից ինչից հետո դատախազությունը բողոքարկել էր դատարանի որոշումը այս պահին մենք դիտում ենք անանիի կարճ վեր առողջական վիճակը հաշվի առնելով։ Ձեր փաստաբանը գարց Լարված իրավիճակ եւ փոխադարձ վիրավորանքներ Աջափնյակ եւ Դավիթ Հաշեն վարշական շրջանների քաղաքացիական առք կացության ակտերի գրանցման տարածքային բաժնում ապօրինի ворթեգրումների գործով Բողոքող மன்றն այսօր կրկին բողոքի ակցիան անցկացրել։ Նրանք քաղաքի պետից պահանջել են ցույց տալ իրենց երեխաների վերաբերյալ գրանցամատյանում եղած տեղեկությունները բոլոր மன்றերը Աջափնյակի Զաքսի պետին մեغاձրել են հանրապետական հիվանդանոցի ծննդատան մասնավորապես Ռազմիկ ԱբրաՀամյանի հետ միշարք ապօրինություններ ու կեղծիքներ կատ մեջ։ Խուլիկանը, այն օրնակ ինչա։ Խուլիկանը դուք եք օրինակ՝ մի բաժակ։ Ո՞վ է քույլ տվել, որ քաղաքացին մտնի պետական հիմնարկում, այսպես իրեն պահի։ Դիմaillek ուզում, ինձ երեք հատ ճակատագիրը շեղեք։ Այժմ պանոթանանք, թե ինչ են գրել թերթերը փետրվարի 1-ին եւ որոնք են էլեկտրոնային կայքերի դիտarjant թեմաները։ Հրապարակ. Իշխանությունը տագնապած է Վանեցյանը քաղաքական դաշտը մտնելու նախորդին՝ ազգային ամենատաղացության ծառայության նախկին տնօրեն Արթուր Վանեցյանը հրավիրվել է քնչական կոմիտե հարցաքնության եւ բավականին երկար ժամանակ այնտեղ է գտնվել։ Քնչականից հաստատեցին, որ նրան հրավիրել են որպես վկա երկու ցործով՝ գախնալսումների եւ ֆուտբոլի ֆեդերացիայի։ Ակնհայտ է, որ իշխանությունը տագնապած է սпасվող քաղաքական զարգացումներից եւ անդիմադիր դաշտում արձանագրվող տեղաշարժերից։ Մեր տեղեկություններով առաջիկա օրերին Արթուր Վանեցյանը պաշտ մտնելու մասին։ Ինչը կանխելուն էլ թերևս ուղղված էր քնչական կոմիտեի հրավերն ու հարցակնությունը գրում է թերթը։ Պաստ՝ երբ գալիս է որոշում ընդունելու պահը, ժողովուրդն ուղակի անտեսվում է։ Հանրության արժեվ հաշվետու լինելը այնքան էլ հեշտ գործ չէ։ Այն ենթադրում է ամենօրյա բարտ աշխատանք։ Սակայն, որเปզի կառավարության որոշումներն իրոք նպաստեն երկրի առաջընթացին, ապա իշխանություն հանրություն կապը պետք է լինի երկողմանի։ Հայսինքն, մի կողմից հասարակության մեջ արկախնթիները վերհանվում են եւ իշխանությունները ցոցենտալ դրանց լուծումները, իսկ մյուս կողմից կառավարությունը որոշումներն ընդունելիս ելնի հանդրային շահերի սպասարկ Կանովը ներկայիս իշխանություններին հաջողվում ապահովել հանրության հետ կապը շատ វិճելի է սակայն ինչպես Սուզեթալի սփորսը իշխանությունների վարած քաղաքականությունը եւ ընդունած որոշումները շատ հաճախ հանային բողոքի տեղի են տալիս այդպես եղավ հայագիտական առրականները բուհերում ոչ պարտադիր դարձնելու եւ հայոց եկեղեցու պատմություն առրակայի առանձին դասավանդումը դպրոցական ծրագրերից դուրս թողնելու իշխանության նախաձեռնության դեպքում որի արդյունքում ուսանողները դասախոսները եւ ինչու՞ չէ շարքային քաղաքացիները արտահայտեցին իրենց բողոքը դժգոհություների առի դ գիշերօթիկների փակման, պարտադից մանդանոցային մորթին անցնելու եւ այլ որոշումներ։ Եղան նաեւ ճանապարներ փակելու դեպքեր։ Այստեղ խնդիրն այն է, որ իշխանությունների կողմից առաջ քաշվող որոշումները բավարար չափով հանային քննարկման չեն դերվում։ Մասնագետների եւ համապատասխան աշխատանք չի տարվում, որเปզի նախքան որոշումների կիրառումը հասարակությունը հասկանա դրա թեր եւ դեմ կողմերը։ Հայտնի իդ մտահոգությունները, որից հետո էլ իշխանությունները որոշումների նախագծերում կկատարեն համապատասխան փոփոխություններ։ Իրականում այս իշխանությունները որ կան ինչպես եղավ պարտադիր սպանդանոցային մորթին անցնելու որոշման դեպքում երբ պարզվեց որ սպանդանոցների քանակը բավարար չէ այնինչ կարելի է նախատեսված ծրագրերը նախ փորձնական կամ պილոտային տարբերակով գործառնության մեջ դնել ապա հասկանալ թե տվյալ տեսքով այն աշխատի թե ոչ իսկ մեծամասնապէս կառավարությունը ընդհանապէս ոչ սկզբում ոչ էլ հետո հաշվի չի առնում հանդրության կարծիքը օրինակ հանրությունից գախնի բարձրացումը նախարարների մարզբետների եւ այլ բարձրաստիճան պաշտոնյաների աշխատավարձերը նրանց աստղաբաշխական քանակության դնել հանրության դատին թե արդյոք քաղաքացիները կողմեն որ բարձրացիչան աշխատավարձը կրկնակի բարձրանա իսկ իրենց ཐոշակները եւ աշխատավարձերը միայն շատ փոքր çapով գրել է թերթը Արարատ Միրզոյանի երկրորդ սայթակումը որոշումը չեղարկվեց։ Երեք ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը ստիպված եղավ արդեն երկրորդ անգամ չեղարկել իրիս կայացած որոշումներից մեկը։ Բաննային է որ հունվարի 30-ին խորհրդանի պաշտոնական կայքում տեղեկություններ հրապարակվել այն մասին, որ նախագահ Արարատ Միրզոյանը որոշում է ընդունել փետրվարի 6-ին ազգային ժողովի արտահերտ նիստ անցկացնելու մասին։ Օրակարգում իմքայլի խմբակցության падգամավոր Վահագն Հովակիմյանի օրենսդրական նախաձեռնությունն է, որով փորձ է ար Ազգային ժողովի նախագահը որոշում է ընդունել արտերդ քննարկման դրված նախագիծը քննարկել միաժամանակ առաջին եւ երկրորդ ընթերցումներով։ Մինչդեռ այդ դրպիսի իրավունք չունի Ազգային ժողովի կանոնակարգ օրենքը սահմանում է, որ նախագիծը միաժամանակ առաջին եւ երկրորդ ընթերցում քննարկվելու համար անհրաժեշտ է падգամավորների կամ խմբակցության հիմնավորված միշտորտությունը, որը պետք է հաստատվի Ազգային ժողովի խորհրդի նիստում։ Սակայն Ազգային ժողովի խորհուրդը նախորդին իսկ չէր գումարել ինչի պատճառով որոշման հրաπαրակումից ժամեր անց նախորդ որոշումը հետաղրկիրնային է որ սա արդեն երկրորդ դեպքն է երբ ազգային ժողովի նախագահը չեղարկում է իր նախորդ որոշումը իր ճիմացության պատճառով նախորդ անգամ խոսքը վերաբերվում էր ազգային ժողովի աշխատակազմի կրճատմանը եւ այս անգամ եւս նոր հաստիքացուցակը չեր հաստատվել ազգային ժողովի խորհրդի կողմից արդեն երկրորդ անգամ սա իཐակումը վկայում է որ ազգային ժողովի նախագահը դեռ երևս ամբողջովին չի յուրացել ազգային ժողովի կանոնակարգ օրենքի դրույթները կամ էլ չունի համապատասխան խորհրդատ 168 ժամ 80-ականների զենքի թեման բացառապես խաղակական է։ Կապանում հราวիրած Սասուլիսի ժամանակ վարչապետ Փաշինյանը հայտարարել է, թե փակված է համարում 80-ականների զենքերի ամութալի էջը, որովհետև Պաշտպանության նախարարության կողմից ձեռքբերված սպառազինությունը կամ 2019 թվականի արտադրության կամ չոկտագորցված 2020-ի բյուջեյում Պաշտպանության նախարարանը հատկացվել է 307 միլիարդ դրամ, որը 2018-ի փաստացի ծ useState ցուսանի շեղաշցումը 28%-ով կամ 66 միլիարդ դրամով։ Իսկ 2017-ի փաստացի համ 4.5%-ով։ 2018 թ. մայիսից իվեր Հայաստանի Հանրապետության Ձերքե բերել տեսաների ժամանակահատվածի համեմատ աննախադեպ քանակի զենք-զինամթերք. ՍU-30ՍՄ բազմաֆունկցիոնալ ինքնաթիռներ, ТорՄ2ԿՄ և ՕՍԱԱԿ հակաօդային պաշտպանության համալիրներ։ Զինված ուժերը համալրվել են հրետանային միջոցներով, զենիթային կայաններով, հրաձգային զենքերով, զինամթերքով, 310 միավոր ավտոմոբիլային տեխնիկայով։ Իրականացվել են տարբեր տեսակի սպառազինության ու մوشների փորձարկումներ։ 167 կտմ-ի հետ զրույցում ռազմական իտներսիսյանն էլ նշել է որ 80-ականների զենքի թեման բացառապես քաղաքական թեմա է որն առաջացավ Սերգեյ Սարկսյանի ապրիլյան պատերազմից հետո հնչեցված խոսքերից հետո մասնագիտական տեսանկյունից ըստ վելուցաբանի սա միանգամայն ցին թեմա է միացյալ նահանգների եւ ռուսաստանի դաշնության զինանոցը եւս մեծամասն բաղկացած է 80-ականների զենքերից ինչ վերաբերում է հայաստանին ապա այս դեպքում նույնիսկ կարող ենք ասել որ մեր սպառազինությունը զենքերը 70-ականների 60-ականների եւ 50-ականների են օրինակ դ 20 հաուբիցները որոնք 1953 թվականին են թ lots-ը են կատարում իրենց քնքիրը։ Պետք է հասկանալ, քնքիրը այն չէ, թե երբ է ծեղցվել որևէ մոդել կամ արտադրվել որևէ զենք, այլ թե ի՞նչ քնքիր է լույսում հնացել է արդյոք զենքը թե ոչ։ Իվերջո, վերջերս Հայաստանը ձեռք բերեց OSAC-ի հակաօդային պաշտպանության համալիների խոշոր խմբականակ, այս մոդելի բոլոր համալիները արտադրվել են դեռևս 1980-ական թվականները։ Եվ սրանից հետո բավականին տարօրինակ է հնչում հայտարարություն այն մասին, որ 80-ականների զենքերի edge-ը փակվա՞ծ։ մեր փողարկումն ավարտենք լավ նորությամբ ունենալու ենք տակ փետրվար Ֆեյսբուքի իրաժում գրել է արտակարգ իրավիճակների նախարարության հիդրոմետ ծառայության օթերևութաբանության կենտրոնի պետ Գագիկ Սուրենյանը Օթի ամսական միջին ջերմաստիճանը հանրապետության ամբողջ տարածքում նորմայից բարձր կլինի 3-4 աստիճանով։ Տեղումները կանխատեսվում են նորմայի սահմաններում այս տարվա փետրվարը ծես կհիշեցնի մարտ ամիսի տակ եղանակները ժամանակ առ ժամանակ կընդհատվեն ջերմաստիճանի կտրուկ աճումներով եւ ձян տեղումներով։ Գրել է Սուրենյանը։ Դե ինչ, այս տիսիններ փետրվարի 1-ի անցուդարձը հետևենք մեզ ամեն օր էպիկենտրոնի թողարկումից առ միջապես հետո կներկայացնենք մամուլի աշագրավ հ հարաբերակումներն ու կքննարկենք սոցիալական ցանցերի ամենահետաքրքիր գրառումները ես արթուր հակոբյանն եմ ցտեսություն